Ես ուզում եմ ասենց ասած մարդու համար այսօրվա մի կարևոր հարցի հետ կապված խոսեմ։ Գուցե երբ որ լսում ենք կարևոր, հենց միանգամից մեր միտքը գնում է օրինակ փրկության հետ կապված։ Փրկությունը շատ կարևոր է, այո։ Բայց որ ասենք այլ ուրիշ տեսակ, ոչ մի տեսակ ասենք կարևորություն ունեցող հարցեր չկան մեր կյանքում, այդպես չեն։ Բնական է, մարդուն առաջերտին Աստվածը պետք է։ Մարդուն պետք է, որպեսզի իրան ապագայում սպասվելիք հավիտենական կորուստի տեղից ազատվի, որը իրեն տանում է իր մեղքերը։ Բայց նաև մենք ամենօրյա կյանքով, առօրյայով ապրելով մեզ հենց թեկուզ այս կյանքի մեջ ապրելու համար կարիքներ կան, որ պիտի բավարարվեն, չէ՞։ Հենց այս մարմինը, որ կա, մարդը մենք գիտենք, մարդը մենակ հոգևոր էություն չի։ Մարդը նաև ֆիզիկական անձ է, ֆիզիկական, նյութական։ Այս մարմինը ֆիզիկական կարիք ունի, այս մարմինը ապրելու կարիք ունի, կերակրվելու, խնամք տանելու կարիք ունի։ Եվ մենք գիտենք, որ դա ոչ թե մենք մեր համար ենք ստեղծել, այլ Աստված ինքն է այսպես արարել մարդուն։ Եվ կուզեմ այս կարիքի հետ կապված խոսեմ, որպեսզի ասենք ինչպես տեսնում ենք էլ, ասենք չարը չկարողանա մեր անգիտության պատճառով կամ մեր անկարողության պատճառով հենց այս կարիքը պատճառ դարձնելով մեզ գերի անի, ստրուկ անի, ծառայեցնի։ Ինչու եմ ասում, որտեղ մենք լավ ենք տեսնում, որ սա առաջնային կարևոր կարիքների մեջ է մտնում, մարդը իր մարմնի համար խնամք տանի, ինչ ուտի, ինչ հագնի, ինչպես պահի առողջության մեջ, եւ դրա համար մարդը կարելի ասել այս կարիքը հոգալավոր ամենօրյա աշխատանք է իրան պետք։ Այնպես չի, որ մի օր ուտում ենք, մի ամիս էլ չենք ուտում օրինակի համար։ Ամեն օրվա, չէ՞, կարիք է սա, եւ ամեն օրվա աշխատանք է պահանջում, գործ է պահանջում։ Եվ բնականաբար անընդհատ ամեն օր մարդու համար այդ հարցը կառաջանա, ինչպես ապրել, ինչպես հոգալ իր այդ կարիքը։ Եվ քանի որ ամեն օր այդ հարցը իր մոտ առաջանում է, բնականաբար նաև չարը պիտի սրանից օգտվի, մտածելով հենց այս հարցը զենք դարձնի եւ մարդուն սկսի իր համար ծառայեցնել։ Այսօր տեսնում ենք իսկապես այդ ծառայությունը, որ մարդը իր կարիքները հոգալու համար, ապրելու համար տարբեր տեսակ չարությունների է, ասենց մտադրված, հոժարված եւ անում է, չէ՞։ Մարդը սպանում, գողություն է անում, ուրիշին է զրկում, վնասներ է տալիս, մեղքեր է գործում, անիրավություն, խարդախություններ է անում։ Ամբողջի հիմքում ընկած է հիմնականում սա, որ ապրի, իրեն ապրեսնի, հոգա իր այդ կարիքը, այսպես ասած, եւ գուցե ավելին, այսպես։ Եվ տեսնում ենք իրոք այդպիսի բանը կա, բայց մարդը իրականության մեջ նաեւ կարող է ազատ լինել այդ ծառայությունից, չարի այդ ծառայությունից, գիտենալով, հասկանալով Աստծո գործը այս կողմից էլ իր համար։ Նախ առաջերտին սա կուզեմ ասեմ, երբ որ մարդկանց հետ խոսում ենք Աստծո սիրո մասին, որ Աստված մարդուն իրոք նվիրված է եւ սիրում է, թանկ է մարդը Աստծո համար։ Հաճախ մարդիկ էս հարցն են տալիս, եթե այդպես սիրելի եմ ու թանկ եմ, բախի իմ կյանքը այսքան դժվար։ Ինչու է որ չեմ կարողանում եմ ամենատարական կարիքները հոգերը հոգալ։ Ինչու է այս ծանր կյանքը այսքան ծանր։ Եվ այստեղ կարծես թե իրանք հիմնականում ավելին քան որ չարն իրենց մտքերի հետ գործ անում, մտածում են Աստծո վրա, որ Աստծո ստեղծած, ասենց ասած մարդն եմ, կարծես թե Աստծո ստեղծած հենց այս կյանքն է, Աստված հենց այս կյանքն է մարդու համար նախատեսել, եւ բնականաբար եթե համարձակ են մեղադրում են Աստծուն, եթե մի քիչ էլ վախ ունեն, իրենց սրտերի մեջ են սա մտածում, նորից մեղադրելով Աստծուն։ Բայց իրականության մեջ շատ բաներ մենք գիտենք կյանքում, որ չարը ինքն է դրա հեղինակը, չարիքների հեղինակ, բայց գցում է Աստծո վրա, մեղադրում է Աստծուն։ Եթե այս հարցում ճշմարտությունը, ասենց ասած, վեր հանենք, որ Աստված է Սուրբ գրքով ներկայացնում, սա է, որ Աստված մարդուն ստեղծեց եւ հենց ստեղծեց այո այս կարիքով, որ մարդը ուտի, մարմին ունենա, խնամի այս մարմինը, հոգ տանի իր ամենօրյա կյանքում, բայց տեսնում ենք, ասենց ասած, պատասխանել հետը, հոգ տանելը, կարիքը տալու հարցն էլ լուծված Աստված մարդու համար ստեղծեց, մարդուն ստեղծեց։ Հենց ստեղծագործությունից կարդում ենք, որ Աստված երբ որ ստեղծեց մարդուն, Ադամին, ասում է դրեց
եդեմական պարտեզում հենց այդպես գրված է, այսինքն նրա համար մի պարտեզ տնկեց եւ խոսեց հենց այս կարիքը բավարարելու մասին։ Ասեց եւ Աստված պատվիրեց մարդուն ասելով. Կարդում եմ Ծննդոց 2-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Պարտեզի ամեն ծառերից համարձակ կեր։ Եվ 15-ում էլ ասում է եւ Տեր Աստված առավ մարդուն եւ դրավ Եդեմի պարտեզում, որ նա նրան մշակե եւ պահե։ Այսինքն իր ապրելու համար արդեն հոգացել էր Աստված։ Եվ իրականության մեջ հետագայում որ պետք է մարդկությունը շատանար էլ, որովհետեւ մեկ Աստծոյից ծրագիրը այսպես էր. աճեցեք եւ լցրեք ամբողջ աշխարհը։ Դրա հետ միասին պիտի Աստծո, ասած այդ խնամքը բոլորի վրա լիներ։ Եվ հասկանում ենք, որ երբ որ Աստված ստեղծեց մարդուն, մարդը սենց շատ հեշտությամբ էր կարողանում այդ հարցը լուծել։ Ինչպես է դա երևում, գուցե մեկը կասի, այսպես այստեղ չի գրված, որ շատ հեշտությամբ էր։ Դա հետագայում ավելի ներևում է այն բանից հետո, երբ որ մարդը մեղանչեց եւ մարդու վրա անես եկավ, տեսնում ենք, թե ինչն էր անեսք համարվում, հասկանում ենք, որ մարդը, մենք գիտենք, ընդհանրապես ինչ է նշանակում անեսք, անես նշանակում է զրկանք, չարիք, զրկված լինել բարիքից, չարիք գա մարդու վրա։ Հասկանում ենք, որ իրոք մարդը Աստծո լիության մեջ էր, Աստծո խաղաղության մեջ էր, Աստծո ձեռքը իր հետ էր, Աստծո օրհնությունը իր վրա էր, Աստված իրան Տեր էր, Աստված իր համար հոգ էր տանում, Աստված իր հայրն էր, իր արարիչը ստեղծողը, եւ այդ խնամքի համար Աստծո ձեռքը կար, բարի ձեռքը։ Բայց երբ որ տենում ենք բանարես մեղանչեց մարդը, այսինքն ապստամբեց Աստծո դեմ եւ ինքնուրույնություն ընտրեց եւ հակառակվեց Աստծուն։ Տեսնում ենք նախ նա զրկվեց այդ բարի տեղից էլ, հենց Եդեմից չէ, եւ նաեւ այսպիսի խոսք է ասում, կուզեմ կարդամ Ծննդոց գրքից 3-րդ գլուխ 16-ից 19 խոսքերը։ Ես ուղղակի կարդում եմ այն բանը, որ վերաբերում է հատկապես այդ, ասենք, մարմնի կարիքին ապրելու միջոցներին։ Եվ ասեց, եւ կնոջն ասեց, շատ պիտի շատացնեմ քո հողության ցավերը եւ ցավով զավակ ծնես, եւ դեպի քո մարդը լինի քո փափագը, եւ նա իշխե քեզ վրա։ Եվ Ադամին ասաց, որովհետև դու լսեցիր քո կնոջ խոսքին եւ նրան կերար այն ծառիցը, որի համար պատվիրեցի քեզ ասելով. նրանից չուտես, անիծյալ լինի երկիրը քո պատճառով, նեղությունով ուտես նրանից կյանքիդ բոլոր օրերումը, եւ նա փուշ ու տատաս բուսցնե քեզ համար, եւ դաշտի խոտը ուտես։ Երեսիդ քրտինքով հաց ուտես, մինչեւ որ ետ դառնաս դեպի երկիրը, որտեղ նրանից առնվեցար, նրա համար որ հող էիր դու եւ դեպի հողը դառնաս։ Որոշություն դարձրեցիք, փոխվեց մարդու, ասենց ասած, ապրելակերպը, ավելի, ոչ թե ավելի, տեսնում ենք, ծանրացավ եւ շատ դժվարացավ։ Բարձ խոսում է, երեսի քրտինքով ուտես։ Այն հողը, որ դու մշակում էիր, անիծյալ լինի։ Այն հողը քեզ համար փուշեր եւ տատասներ բուսցնի։ Այսինքն քո աշխատանքի արդյունքը չկարողանաս վերցնես այդ հողից, զրկված լինես բարիքից, զրկված լինես օրհնությունից։ Օրհնություն համարում է այս, որ մարդը աշխատում է իր աշխատանքի արդյունք կա, պտուղ կա։ Եվ կարողանում է ոնց որ հենց այս հարցում էլ հոգա իր աշխատանքով թեկուս։ Եվ այդ աշխատանքը ավելին ստեղ դառնում է հանգստություն, խաղաղություն ու այսպես մի հատ էլ իրան կարիք իր կյանքի, քան թե տանջանք ու տառապանք։ Քրտինքի մասին խոսես, տանջվելու մասին խոսես, նեղությունով ուտես քո հացը, դժվարությունով ապրես, չէ, այսպես խոսվեց։ Ուրիշ տեղերում էլ անգամ, որ մարդը հետ մարդիկ կամ անգամ ազգեր, պետություններ տեսնում ենք, երբ որ շատ չարություններ են անում Տիրոջ առաջին, Տերը խոսում էր նաև այդ իրանց առած, արդեն այդ ազգի այդ մարդկանց չարության պատճառով եւս լրացուցիչ զրկանքի անեսքի մասին, տեղ կասում է երկիրը քո տակին, հողը քո տակին երկաթ դառնա։ Այսինքն անպտուղ մի բան, անարդյունք, արդյունք չտվող, հատ անջվես ու ոչինչ դուրս չգա։ Ու այսօր տեսնում ենք իսկապես, այսօր հաշվա հենց մարդիկ իրանք էլ են վկայում, որ աշխարհի, ասենք, մոտ 1/6-ը կարելի ասել, ասենք, հազիվ յոլա է ընդում, իսկ երկրի վրա, ասենք, ամեն տարի մի Հայաստանի չափ բնակչություն սովից մենակ մահանում է, մենակ պատճառը սովն է։
դա ես իմ տվյալները չեմ ասում, հայտնի ստատիստիկական տվյալներ են։ 3 միլիոն եւ ավելի մարդիկ մեռնում են սովից աշխարհի մեջ։ Իսկ դες մեջ չեն կարողանում հոգալ այս մարմնի կարիքը, որ այս մարմինը կյանքի մեջ է բահին, այսքան։ Եվ այս ամեն ինչը ոչ թե Աստծո պատճառով է, այլ մարդը ինքը իր ձեռով քանդեց այն օրհնված վիճակից դուրս եկավ։ Աստծո խնամքից, պաշտպանությունից, Աստծո ձեռքը, որ իր հետ պիտի լիներ եւ Աստված պիտի իր հետ միասին իր համար հոգ տաներ, մարդը զրկվեց դրանից։ Եվ մարդիկ Ադամից սկսած եւ իր սերունդը, ամբողջ սերունդը ընկավ անեծքի տակ։ Անեծքը շատ, ասենց ասած, տարբեր մեր կյանքի ամեն հարցերն անգերքում, բայց ես հատկապես ուզում եմ ուշադրություն դարձնեմ այս հարցում, մեր ապրելակերպի, ապրուստի վրա։ Մեր ուտելու, հագնվելու, մեր մարմնի հետ կապված հարցերի վրա։ Եվ նորից եմ ասում, այստեղից երևում է, որ մինչև այս վիճակը չկար, որ տանջանքով, տառապանքով, քրտինքով, ցավքաշելով մարդը չկարողանա էլ հասցնի։ Մեղանչելուց հետո դա եղավ։ Այսինքն մարդու ձեռով եղավ, մարդու գործով եղավ։ Այն, որ Աստված ստեղծել էր ու վկայություն էլ դրեց, նայելով իր ստեղծածին, ասեց ամեն բան բարի է, այդ բարիից զրկվեց մարդը։ Ինքը իր ձեռով իրեն զրկեց։ Անեց եկավ մարդու վրա։ Եվ նորից պետք է ուշադրություն դարձնեմ այս բանին, որ հենց այս կյանքի, ասենց ապրուստի ապրելու ծանրությունն էլ առիթ է ստեղծում, որպեսզի չարը մարդկանց օգտագործի իր համար, իր նպատակների համար, միշտ վախեցնելով մարդուն մահվան վախով, որ կմեռնես, որ չես կարող ապրել, որ ասենց ասած չես կարող հոգ տանել քո համար։ Եվ Եբրայեցիս թղթում օրինակի համար, երբ որ խոսում է Տիրոջ կատարած գործի մասին, կուզեմ ներկայացնեմ դա, 2-րդ գլուխ 15-րդ խոսքը, խոսում է այն մասին, որ Տերը, որ ազատեց, ում ազատեց, ասեց ազատե նրանց, որ մահի վախով իրենց կյանքի բոլոր օրերի մեջ իրենց բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնված էին։ Այսինքն տեսնում ենք, որ վերևում ասում է, որ խափանե մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային եւ ազատե նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնված էին։ Այսինքն այս պարագան, ասենք, հանգամանք օգտագործում է չարի կողմից, որ մարդը հա պայքարում է իր պահպանելու համար իր կյանքը, իր ֆիզիկական կյանքը եւ տեսնում է նաեւ որ դա շատ դժվար է, ծանր է եւ սրա պատճառով նաեւ ասենց հոժարություն ունի չարության հետ, մեղանչելու հետ, անիրավությամբ զրկանք անելով իր կարիքը հոգալու, իր ապրուստի համար։ Եվ նաև ինչ որտեղ հենց տեսնում ենք, որ այս միջոցը չարը օգտագործում է, որպեսզի իրեն հնազանդեցնի իր կամքը անել տա, անընդհատ, սա մի հատ արդյունավետ միջոցներից է, զենքերից է, որ տարբեր ժամանակներում տեսել ենք, անգամ Աստծո ծառաներ են եղել, որոնք հենց այս կյանքի համար մտածելով, այս կյանքի համար կարծես տեսած ասած հոգս անելով ընկել են չարի ձեռը այն առումով, որ դարել է նրա ծառան, նրա կամքը կատարող։ Պատահական չէ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ հենց երկրի վրա էր եւ փորձվում էր անապատում, հիշում եք, փորձություններից կարելի ասել չարը սատանան անձամբ էր փորձողը եւ ինքը լավ գիտեր ում հետ գործ ունի, շատ լավ գիտեր։ Եվ բնական է ինքը ընտրում էր իր ամենահզոր միջոցներն ու զենքերը, որով պիտի հաջողություն ունենար։ Ինքը մի սովորական անձի հետ գործ չունել, այլ Աստծո որդու, որ մարմնի մեջ էր։ Եվ հիշում եք, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը գրված է 40 օր ոչինչ չկերավ եւ սովածացավ, չարը նրան մոտեցավ, չէ՞։ Եվ փորձեց, այսինքն եւ նորից նայում ես այդ տրյուկը, ասենց ասած այդ զենքի օգտագործումը, որ այդ կարիքը, որովհետեւ ասում է սովեց, այդ սովածության հետ կապված ինքը այդ առաջարկը արեց։ Եթե Աստծո որդի ես,
ասա թող այս քարերը հաց դառնան։ Եթե Աստծո որդի ես, այսպես կարելի ասել սա էր ուզում անել, որպեսզի այդ կարիքը հոգացվի, քայլ կատարի։ Ինքնագլուխ մի քայլ։ Միայն այդ կարիքը հոգացվի։ Բայց Տիրոջ պատասխանը սա եղավ, որ մարդը ոչ միայն հացով է ապրում, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Սրա մասին դեռ խոսենք, բայց ամբողջ հարցը սա, որ ինքը հենց այս պահը օգտագործելով ուզում էր Տիրոջը ինքնագլխության տանել, ինքնուրույն քայլի տանել, առաջնորդեր Տիրոջը, դե այսպես արա, և դերը եթե իր ասածով աներ, դուրս կգար, որ իրեն առաջնորդես չարը, նրա ուզածը արեց, նրա ասածը կատարեց, բայց դերը տեսնում ենք հակառակվեց ու հաղթեց, ինչու համար եմ այս օրինակը բերում, որ հասկանանք, որ այո, սա փոքր զենք չի չարի ձեռքին, էդի օգտագործել է բոլոր ժամանակներում և հիմա էլ, տեսնում ենք այս օրերի ժամանակ, այս վերջի ժամանակների համար նորից խոսում է նրա մասին, որ պիտի մեկը լինի, որ անիրավության, ապստամբության որդի է Սուրբ Գիրքը ասում, նեռ, հակա Քրիստոս, և նրա թիկունքին պիտի կանգնած լինի մի ամբողջ պետությունների համակարգ, պիտի նրանցով գործի ինքը երկրի վրա, պիտի իշխանություն ստանա, հնարավորություն ունենա, այսպես ասեմ, հենց այդ մարդու կարիքները բավարարելու այդ, ասենք ասած, աղբյուրների վրա, այսինքն պիտի իր ձեռքը վերցնի շատ ֆինանսական, նյութական հարցերը իրանով պիտի անի, բանկային համակարգ կլինի, թե ինչ կլինի եւ այլ, որոնցով գուցե, ասենք sense մարդը նյութական ինչ-որ իր կարիքները կարող է բավարարել, դրանց հետ կապ ունի, գործ ունի, աշխատանք, աշխատատեղ եւ այլ, եւ գրված է, որ իր նպատակը սա պիտի լինի, որ կոտրի մարդկանց, խոնարհեցնի, հնազանդեցնի ու երկրպագել տա իրեն։ Ինչ է գրված Սուրբ Գրքում, կուզեմ հենց կարդամ ուղղակի Հայտնության 13-րդ գլխից, որ ասում է դրա մասին 13-րդ գլուխ 16-ում ասում է եւ ստիպում էր ամենին, փոքրերին եւ մեծերին, հարուստներին եւ աղքատներին, ազատներին եւ ծառաներին, որ նրանց դրոշմը տա նրա աջ ձեռքումը կամ նրա ճակատումը, եւ որ ոչով չկարողանա գնել կամ ծախել, բացի նրանից, որ գազանի դրոշմը կամ նրա անունը կամ նրա անունի համարն ունի։ Տեսնում ենք ինքը ստիպում էր, որպեսզի դրոշմ ընդունել տար, որպեսզի ինչ-որ մի բան, որ խոսում է որպես դրոշմ, դրվի նրանց ձեռքում եւ ճակատում, եւ հասկանում ենք, որ սրանով ինքը իշխանություն էր ստանում մարդկանց վրա եւ կարողանում էր ստիպել տար, որպեսզի ամեն բաներում իրեն հնազանդվեն, երկրպագեն, բայց ինչպես էր դա անում, որ հաջողվի հասնի այդ իշխանությանը, ասում է, եթե հանկարծ դրա հետ չէին հոժարվում, մարդիկ ոչ ոք չէին կարող ոչինչ անել, ոչ գնել, կամել, ծախել, այսինքն առնել ծախել է կապված է մարդու բնական է, առօրյա կարիքները հոգալու հետ, հենց այս մարմնի կարիքը խնամքի հետ կապված, ոչ գնել, ոչ ծախել, այսինքն մանավանդ, որ էսի որ 2000 տարի առաջ է, ասենց ասած, գրվել, մոտավորապես այսպես ասեմ, մի քիչ մինուսով, գուցե այն ժամանակ մարդը, որ կարդարել, շատ այդքան դրա բանը չպատկերացներ, ասենք, այդ զենք լինելը, դե մարդը մտածի, դե թող չթողնեն ծախեմ կամ առնեմ, մի ձևի յոլակ է թամ, օրինակ, որովհետև այն ժամանակ այս ձև չէր, հիմա կարելի ասել ամեն ինչ առնելու ու ծախելու վրա է, պատկերացեք թույլ չի տրվում, որպեսզի դու առնես ու ծախես, կպնում է քո կյանքին, կենսական հարցերին, խոսանք, գազ, հագուստ, ուտելիք, աշխատանք, իսկ այդ ամեն ինչ հենց քո ապրելակերպին է կպնում։ Եվ այս օրերը այնպիսի մի հատ օրեր են կամ մարդկության եկել է այնպես վիճակի, որ իսկապես մտածում ես առանց ոնց կլինի։ Միթե հնարավոր է առանց առնելու ու ծախելու։ Բայց իրականության մեջ սրա պատասխանն էլ կա,
Եվ Սուրբ Գիրքն էլ ցույց է տալիս, որ կային այո ոմանք, որոնք հենց համաձայնվեցին դրան։ Եվ չկոտրվեցին, չխոնարհվեցին Գազանի առաջին։ Չնազանդվեցին ու չերկրպակեցին նրան այդ գնով, այդ արժեքով։ Իհարկե, ինչպես ինչ է Աստված պատրաստել մարդու համար։ Նախ ձեզ ասեմ, Աստծո ծրագիրը մնման նույնն է։ Ուշադրություն դարձրեք, Քրիստոսի գալուստով Աստված ուղղակի ոչ թե նոր բան է ստեղծում, սկսում, ոչ, այդպես չի։ Աստված իր ծրագրի շարունակությունն է դնում, ընթացքի մեջ է դնում, նայեն ինչ-որ ձևով այդ մեղանչելու պատճառով մարդու խափանում ու ասենք ընդմիջում էր ստացել։ Եթե Աստված որոշել էր մարդու համար այս իր ապրելու բարօրություն, խնամք, հոգատարություն, Աստված որոշել էր մարդու համար կյանքի լիություն, ապրելու լիություն, Քրիստոսի գալուստով է, որ վերականգնվում է մարդը դրա մեջ։ Մարդը դառնում է ոչ թե անիծյալ, ինչպես տեսանք, թե ինչ է դա նշանակում օրինակ այս կյանքի համար։ Մարդը դառնում է Աստծո օրհնվածը, երանելի մեկը։ Մարդը, ոնց որ ասած, վերադառնում է Աստծո Եդեմ, չեմ ասում հենց աշխարհագրական կամ ինչ-որ ֆիզիկական այդ տարածքը նկատի ունենալով։ Իսկն Տիրոջ լիության մեջ նորից։ Եվ այս, ասենք ասած, վերադարձը, այս գործը, այս հնարավորությունը տրվում է Տեր Հիսուս Քրիստոսի կատարած գործով, նրա խաչի մահով ու հարությունով։ Մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ասենք, երբ որ մեռավ, մահվան մատնվեց, նրա մահվան գործիքը խաչն էր։ Նա խաչափայտից կախվեց։ Եվ գրված էր Սուրբ Գրքում, անիծյալ լինի ամեն մարդ, որ փայտից կկախվի։ Այսինքն դա հենց իր փայտից կախվելը անեծքի նշան էր։ Հենց որպես անեծքի կարելի ասել ապացույց ու նշան սա էր, օրինակ կարդացինք, որ Տերը ասեց փուշ ու տատասկ, չէ՞ կբուսնի։ Եվ գիտենք, որ Քրիստոսը հենց փշեպսակ ընդունեց իր գլխին, ընդունեց։ Եվ սրանք պատահական բաներ չեն, ասենք դիպվածներ չեն, որ ուղղակի համընկնումներ են, չէ։ Սրանք գալիս են ապացուցել են, որ Քրիստոսը անիծյալ դառավ ամբողջ մարդկության փոխարեն։ Քրիստոս ընդունեց ամբողջ մարդկության զրկանքը, որ մեղքի պատճառով մարդու վրա եկել էր։ Նպատակը սա էր, որ մարդուն օրհնված դարձնի։ Սուրբ Գիրքը ասում է, ինքը որ հարուստ էր, աղքատացավ, որ մենք աղքատներս հարստանանք։ Իհարկե այդ հարստության մեջ կարծենք թե մենակ այս աշխարհի այս հարստությունը պիտի տրվի, ինչպես որոշ տեղերում մենակ ուշքու միտքը դա է մարդկաց, չէ։ Բայց նաև դա էլ էս էլ կա, որ Աստված որոշել է, որպեսզի ինքը լինի քո լիությունն ու օրհնությունը։ Եվ կուզեմ կարդամ օրինակ, համար Գաղատացիս 3-րդ գլուխ 8-րդ խոսքից կարդամ ձեզ համար, որտեղ Աստծո պատասխանն է մեզ անեծքից ազատելու, այս տանջալից չարաչար կյանքից ազատագրելու եւ խաղաղության կյանք, հանգիստ, ասենց ասած, միջոց ապրելամիջոց ունենալու ճանապարհն է Տերը տալիս։ Խոսում է նրա մասին, որ ոնց Գաղատացիս 3-րդ գլուխ 8-րդ խոսքից կարդամ, մի քիչ երկարգուցեք կարդամ։ Գիրքն էլ առաջուց գիտենալով, որ Աստված հավատքից է արդարացնում հեթանոսներին, առաջուց Աբրահամի խոստացավ, թե քեզանում պիտի օրհնվեն բոլոր ազգերը։ Ուրեմն նրանք, որ հավատքից են, օրհնվում են հավատացյալ Աբրահամի հետ, որտեղ որոնք որ օրենքի գործերից են, անեծքի տակ են։ Վասնզի գրվածը անիծյալ լինի ամեն մարդ, որ չի կենում օրենքի գրքի մեջի բոլոր գրվածներում, որ ամենն անե։ Եվ թե օրենքով ոչով չի արդարանում Աստծո առաջին դա հայտնի է, որտեղ արդարը հավատքից է կապրե։ Բայց օրենքը հավատքիցը չէ, այլ նրան կատարող մարդը կապրե նրանով։ Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքիցը, մեզ համար անեծք լինելով, վասնզի գրված է, թե անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, որ Աբրահամի օրհնությունը հեթանոսների մեջ լինի Քրիստոս Հիսուսով, որ մենք Սուրբ Հոգու խոստմունքը ընդունենք հավատքով։ Մարդկորեն եմ ասում, եղբայր, ապաքեն մի մարդի հաստատված կտակը ոչով չի անարգում եւ ոչը նրա վրա ուրիշ հրաման ավելացնում։ Եվ Աբրահամի խոստացվավ այն խոստմունքները եւ նրա զավակին չի ասում
զավակներին, ինչպես շատերին, այլ ինչպես մեկին, եւ քո զավակին, որ է Քրիստոսը։ Ումս այսպես ինչպես նկատեցիք այս հատվածում, խոսում է որ ամեն մարդ անեծքի տակ էր։ Հենց մեղքը անեծք ծնողը, անոց բերողը, այսինքն զրկանք բերողը, զրկում է մարդուն բարիքից, լավից։ Հենց այս կյանքի ապրելու հնարավորություններն էլ հենց դարձնում այդպեսին։ Եվ գրված է որ Աստված Քրիստոսին ուղարկեց, ասում է Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքից մեզ համար անեծք լինելով։ Ահա այսպես է Աստված մեր վրայից անեծքը վերցնում։ Շատ զարմանալի է, հետաքրքիր է Աստված։ Ամեն ինչի մեջ, ասած մենք պարտական ենք, մեր պատճառով էր մեր չարիքը մեր վրա եկել, Աստված ոչ թե ուղղակի այդ չարիքը հեռացնում է, կամ էլ թե չէ այդ չարիքի վրա աչք է փակում ու ասում դու հիմա բարիքի մեջ ես, չէ։ Տեսնում ենք, եթե պարտք կա, պարտքը մարում է, եթե անեծք կա, անեծքի ոնց որ ասած պահանջը կատարում, ասում է Քրիստոս ինքը անեծքի եղավ։ Անիծվեց, զրկվեց, որպեսզի մենք մեր վրա գա այն օրհնությունները, որ Աստված խոստացել էր, որովհետև Աստված վերում կարդացինք Աբրահամին խոստում էր տվել, քո մի զավակ լինելու, չի ասում զավակներ, մեկի մասն է խոսում, ինչպես ասեցին Քրիստոսի, եւ նրանով օրհնելու են բոլոր ազգերը։ Այսինքն նրանով բոլոր ազգերին բարիք է գալու, իմ լիությունն ու օրհնությունն եմ տալու։ Եվ Քրիստոսը հենց այդ անձն էր։ Եվ ամեն ովքեր կհավատան Հիսուս Քրիստոսին, որպես Աստծուց ուղարկված փրկիչ, Տեր, կընդունեն նրան, նրանք ոչ միայն կազատվեն մեղքի պատժից, որ շատ կարևոր է հավիտենական դատաստանից, այլ նրանք կազատվեն այն անեծքից, որ Ադամի վրա կարդացինք, որ տանջանքով ու չարչարանքով քո կյանքը պիտի անցկացնես։ Նրանք կմտնեն Աստծո խնամքի տակ, Աստծո օրհնության մեջ։ Տերը կլինի իր համար բարիքի աղբյուր, երկնքից կլինի իր հացը։ Եթե մարդը աշխարհի մեջ է, աշխարհի հետ է կապված, ամենքի նման է ապրում, եւ իր աղբյուրը աշխարհից է, բնականաբար ինքը չի էլ կարող, ասենց ասեմ, ինչպես ներկայացվեց, հենց այդ ների կամքը չկատարի։ Ուժ էլ չունի։ Մանավանդ որ հավատք էլ չունեն հետագա կյանքի ապրելու, ինչի համար զրկվեն այս կյանքից։ Իսպես շատերը ասեցին այդ ժամանակին, երբ որ հենց այդ գործընթացը սկսում է իրականանալ, խոսում ենք դրա մասին, մարդիկ ասում են, բայց ինչի զրկվենք, հանուն ինչի։ Ամեն ապրելու միջոցից ու ապրուստից զրկվենք, ինչի համար, եթե հավատ չունեն, չեն կարող։ Բայց երբ որ մարդը Քրիստոսին է ընդունում, նրա վրայից դուրս է գալիս այդ անեծքը։ Հենց Տիրոջ խոսքը տարբեր տեղերում խոսում է դրա մասին։ Ասում է, ես կորցնեմ քո մտնելը, քո ելնելը, ես կորցնեմ քո տունը, քո հացի տաշտը, քո անասունի պտուղը, քո այգու պտուղը, ես կորցնեմ քո ձեռքի գործը, օրհնել այսինքն հաջողություն կտամ։ Կանես ու կհաջողվի։ Ոչ թե պիտի շատ չարչարվես, ոնց որ օրինակ 127-րդ Սաղմոսի առաջի երկու խոսքերը ասում է. զուրը առավոտ կանող վեր կենալը եւ ուշ քնելը։ Տանջանք ամենակ, մեկը բան չես ավելացնի եսիմ ինչ։ Ինչ է ասում։ Ասում այնինչ Աստված իր սիրելիին խաղաղ քաղցր քունա տալիս, ինչի համար, որովհետեւ այն նա որ Տիրոջն է ընդունել, մտել այդ օրհնության մեջ, տեսնում է Աստված իրեն հաջողություն է տալիս։ Կա արդեն կարևոր չի, շատ առավոտ շուտ հլներ ու գիշերը շատ ուշ քնել, շատ աշխատելով, չէ։ Տերը գիտի իր քիչ աշխատանքի մեջ էլ Տերը իրան օրհնելու է եւ իրան հնարավորությունները տալու է ապրելու կյանքի։ Աշխարհի մեջ սով էր Աստծո մարդ Եղիան, բայց օրեկան իր հացը ուտելիքը ուներ, չէր սովում։ Մարդիկ անգամ մարդ էին ուտում, հենց այսպես գրված է։ Բայց Աստծուն օրհնության մեջ մտնողները կարծես թե այդ աշխարհից ու այդ միջավայրից չէին։ Եթե մնացածները սովում են, իրանք չէին սովում։ Մեռնում էին սովից, իրանք նորմալ ապրում էին։ Տեր Հիսուս Քրիստոսը մի քանի անգամ, գիտեք, բազմացրեց մի քանի հացը եւ հազարներին կերակրեց։
Սա Աստծո կարողության մեջ մտնում է։ Իսրայելը 40 տարի անապատում եղավ, ոչ ցանեց, ոչ հնձեց, որտեվ անհնարին էլ դա աներ, բայց մի օր սոված չմնաց։ Աստված հենց երկնքից հացը տվեց։ Ամեն օր նրանք ուղակի հավաքում էին այդ հացը, այդ միսը վերցնում էին պատրաստի։ Թեպետ սա չի նշանակում, որ Աստված չի ուզում, որ մարդը ուղղակի ծույլ լինի եւ ոչինչ չանի, չէ։ Ուղղակի Աստված էս ասում. «Սենց չի, ինչպես առաջ էր հիմա»։ Հիմա ուրիշ է։ Առաջ շատ աշխատում էր, չէր էլ կարում հասցներ։ Քո ծույլությունը ինչ չէր, անեցքից էր։ Ծույլ մարդ կա, որ ահա իր ծույլությունից էլ է դժվարության մեջ առավել կրկնակի ոնց որ ասած այդ չարիքը զորացնում իր վրա։ Բայց մարդ էլ կա ծույլ չի, աշխատում է, չի կարում։ Որտեւ այդ անեցքը կա։ Հիշենք Մատթեոս 6-րդ գլխում, որ նկարագրված է Տիրոջ խոսքերը իր ժողովրդին։ Ինչու եք թերահավատեսեր, չէ՞ հանդիմանությունը։ Միակ պատճառը, որ մարդը, հոգևոր հավատացյալ մարդը, Աստծուն ընդունած մարդը նորից դժվար ապրուստ ու դժվար կյանք ունի, իր թերահավատությունն է, ուրիշ բան չկա։ Ինչ էր ասում Տերը, եթե դաշտի շուշաններին այսպես եմ հագցնում եւ երկնքի թռչուններին եմ կերակրում ամեն օր, առավել եւս դուք նրանցից որ շատ ավելի թանկ եք, միթե ձեզ չեմ անի։ Ուրեմն թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան։ Մենք մարդու գիտես ոնց է, մարդը պիտի մտքով նորոգվի։ Այսինքն ծնվել է, տեսել է այդ կյանքը, էփվել է այդ կյանքի մեջ, տեսել է որ այո, չարչարանքը, դառը տանջանքը կա ու կա, բոլորի կյանքում կա, ինքնատես է, իր ծնողինատես է, բայց հիմա ինքը տես պիտի չմտածի։ Պիտի ինքը հավատա Տիրոջը։ Նոր կարդացինք, արդարը հավատքիցն է ապրում։ Պիտի հավատա Աստված իրեն հաջողություն է տալիս իր գնալու ճանապարհների մեջ։ Իր հետ է լինելու, օրհնելու է, որ իր հացը չի պակասելու, ինչպես տեղ կա Եսայի մարգարեության մեջ ասում է, իր հացը չի պակասի, իր ջուրը չի պակասի։ Կտրվի։ Տիրոջ Աստծո ձեռքով կտրվի, թե աշխարհի մեջ հաց էլ չլինի, ջուր էլ չլինի։ Նորա մարդը ինչ որ նեղություններ, դժվարությունների մեջ էլ գտնվի Աստծո ճանապարհի պատճառով, ինքը պետք է իր անձը հավատքով Աստծուն հանձնի։ Որտեվ կա առաջնային ավելի, ճիշտ է, այս խոսացի կարևոր կարիքի մասին, այս մարմնի հետ կապված։ Բայց դրանից ավելի բարձր կարիք կա մարդու համար, Աստված հոգևոր կարիքը, հավիտենական կյանքի հարցը, Աստծո արքայության կարիքը, որ մարդը կարիք ունի, որ Աստված թագավորի իր կյանքում։ Եվ հաղթելու, ասենց ասած միջոցներից մեկը օրինակ հայտնության 11-րդ գլուխ 12-րդ գլուխ 11-րդ խոսքում հենց այդ ասում, իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Այսինքն թեկուզ նեղություն քաշեցին, իրանք ավելի բարձր բաների հետևից գնացին։ Աստծուն հնազանդվել ավելի մեծ էր իրենց համար, քան թե իրենց մարմնի որևէ կարիքը Աստծուն աննազանդվելու ճանապարհով լուծելը։ Աստված է երաշխավորը, գարանտը մեր կյանքի։ Եվ թող մենք ապրենք հավատքով, վստահ ասենք, մտնելն էլ, հլնելն էլ օրհնված է լինելու մեր։ Եթե աշխարհն էլ հնարավորություն չունենա ապրելու, Աստված ինձ այդ հնարավորությունը տալու է, որովհետև ես օրհնված եմ, աշխարհը անիծված։ Ես հավատում եմ Աստծուն եւ երկնքից է իմ հացը։ Փառք Տիրոջը սրա համար։ Ուզեմ որպեսզի գոհանանք Աստծուց եւ նաեւ մեր աղոթքը բերենք, ով ինչպես որ ոնց որ ասած իր համար առավ վերցրեց։ Եթե մեկը գուցե հավատքի խնդիր ունի Քրիստոսին ընդունած տեղը, թող աղոթ քանի իր հավատքի համար։ Օգնիր Տեր, որ ես քեզ վստահեմ ու կյանքս քեզ հանձնեմ ու իրոք իմանամ, որ ես ոչ թե տանջանքով իմ կյանքը անցկացնեմ, որ ես մարմինը պահեմ կյանքի մեջ, այլ դու ամեն օր խաղաղությամբ ինձ օրհնելու ես ու տալու ես։ Իսկ ովքեր որ այդ վիճակի մեջ են դեռ Քրիստոսին չեն ընդունել, իրանք ընտրությունն են, հնարավորություն են մտնել Աստծո օրհնության տակ, որին ինչ որ Աստված խոստացել էր, իր կյանքում սկսի իրականանալ։ Աղոթք անենք։